Իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, իմ տառապած, իմ փառապանծ, հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ նոր ու ջահել, դու խաղողի խշմարված վազ, վշտերդ ջուր, ինքդ ավազ, դու Բարդենի սաղարթաշատ, առուն ի վար փռված փշատ, դու կիսավեր ամրոց ու վերդ, մագաղաթյա մատյանի թերթ, դու զվարթնոց, ավեր տաճար, կոմիտասյան ծիրանի ծառ, դու ջրաղաց խորունկ ձորում, դու հորովել անուշ ծորում, փայլ գութանի արծաթ խոփի, դու նետ, նիզակ, մկունդ կոպիտ, դու հայրենի ծխանիծուկ, դու անգիր վեր, դու Սասնա ծուկ, իմ փառապանծ, իմ տառապած, իմ բարձրանուն, իմ քաղցրանուն, դու մրգերի շտեմարան, ոսկեվազյան գինու մառան, դու թավշե դեղձ, դու փրփուր հաց, արտաշատյան խաղող սևաջ, դու Սիվանի վառվող կոհակ, Երևանի սյուն ու խոյակ, դու հանգրվան, կանչող փարոս, դու հայկական երգ ու դրոշ, խոսում վկա կոտորածի, ու վճիտ աչք ցամքած լացի, արդարության ահեղ ատյան, սրի պատյան, սիրո մատյան, միշտ հին ու նոր իմ Հայաստան։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինքը իր ճիշտ պատճեն է հանում։ Պարզապես Դավիթը այստեղ է կռվել, պարզապես Նարեկը այստեղ է գրվել։ Պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ և թռչուն կավից, ուսուցման համար և աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին։ Մենք քիչ ենք, մենք քիչ ենք, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտը ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել։ Ապրեք, կեցեք։ Պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել ենք կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բազկի։ Եթե գերել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, եթե գերել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, պարզապես մահն էր մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնակամ նրան չենք տրվել։ Ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ էլ եղել, ջանացել ենք մենք ամենքի համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամենտեղ հերկել, հասցրել վերքեր, ամենքին տվել միտք առած երգեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամենտեղ թողել մեր աչքից ցոլանք, մեր հոգուց մասունք և նշխար սրտից։ Ուշ-ուշ են գալիս, բայց ոչ ուշացած։ Ծնվում են նրանք ճիշտ ժամանակին։ Եվ ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանց։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ։ Գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնծալ ու հրճվել։ Գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից։ Դուրս գալ մեզ արված բարության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով։ Հօգուտ արդարի և արեգակի գիտենք քվեարկել մեր կյանքով նաև, բայց թե կամենան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ և կրակ մարել։ Իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վառ կերոն, և գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում։ Եվ ինչու, ինչու պիտի չհպարտանանք, եթե կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք։ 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 Կանք,